Կրտնամազանի եթերում բացենյակն է, բարի առավոտ ու բարի լուսաբաց բոլորին մաղթում ենք հաճելի տոնական օր 2016 թվականի մարտի 8-ն է այսօր։ Շնորհավոր տոնդ կին, շնորհավոր տոնդ մայր, քույր, տատիկ եւ բոլոր կանանց, ասում ենք շնորհավոր մարտի 8։ Բարի ձեզ, շատ սիրելի հերոսի տողներ, շատ ուրախ ենք այս գեղեցիկ տոնի նորամուտի հետ կապված, ելիտիկ նայ կանայք մայրեր, շատ ուրախ ենք, որ կաք, դուք մեր հարստությունն եք, երկիր մոլորակի զգացմունքներն եք, գեղեցկությունն եք, էմոցիաներն եք, այն ամենը, ինչ իսկապես տղամարդու կյանքը տոն կամ ոչ այնքան տոն է դարձնում, բայց ամեն դեպքում առանց ձեզ մենք չենք պատկերացնում մեր կյանքը։ Շնորհակալություն, որ դուք եք, շնորհակալություն ասում, որ ձեզ ստեղծել է։ Շատ լավ է, երբ տղամարդիկ կարող են այդ փաստը ընդունել, այդ կար այսօր կյանքում առաջին անգամ ճիշտ բան ասեցի, ճիշտ։ Իսկապես։ Կյանքում առաջին անգամ։ Այս ընդդեմ երբ ասում են տարիքի հետ իմաստություն է գալիս, հիմա փաստորեն իմ մոտ տարիքը միայնակ չի կարել։ Եվ դա այն դեպքն է, որ դու դեռևս չես զրկվել քո իմաստության ադամին։ Մաղթում ենք այսօր տոնական բարձր տրամադրություն, թող ժպիտն ապակաս լինի ոչ միայն այսօր ամբողջ ամսվա ընթացքում, մեկ ամսյակը հենց մեկնարկում է մարտի 8-ից, մեկ դարից ավել է հարգելի բարեկամներ, որ տղամարդիկ տարապում են այսօր, մասնավորապես այսօրը։ Տարապումը ճակերտների մեջ այդ գարճամ, նրանք շատ են սիրում այսօրը։ Եվ մեկ դարից ավելի աշխարհի տարբեր անկյուններում կանանց մեծարելու, նրանց գնահատելու լավագույն տարբերակը հենց 8-ն է մարտի, կանանց միջազգային օրը։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր կանանց օրվա կապակցությամբ տղամարդիկ տարապել են, ինչպես արդեն նշեցի, դեռ շատ վաղուց ու մասնավորապես նաև հին Հռոմում։ Իսկ թե ինչպես, այս դարաշրջանում եղել է մի օր, որ կանանց տոնն է համարվել, որը սակայն նշում էին միայն տան տնտեսուհիները։ Հետագայում այն տարածվեց նաև անգամ ստրկուհիների շրջանում, և սա միակ օրն էր, և ստրկուհիներին ծաղիկներ էին նվիրում, և նրանց ևս ուշադրություն էին դարձնում, բացի աշխատանքը իհարկե նրանց մեծարելու, գնահատելու առումով։ Խոսում այսօր Հռոմում ամուսնացած կանայք սիրով ու ջերմությամբ էին շրջապատում, և իրենց ամուսիններից լավագույն ու ամենաթանկ նվերները նրանք սպասում էին հենց մարտի 8-ին։ Ահա թե ինչը նաև հիմք կարող էր հանդիսանալ դեռևս հին Հռոմում, որպիսի կնոջը մեծարելու համար որևէ օր գոյություն ունենա, և դա կոչվի հենց մարտի 8-ի և կանայք։ Այո, մենք շատերի մոտ մտածում ենք, որ ընդհանուր մեկ դարյա պատմություն, բայց փաստորեն դեռ հին Հռոմում տղամարդիկ տարապել են այդ հարցում։ Հայերի մոտ իհարկե եկավ սովետական միության նոր տարապանքը սկսվել, և փաստորեն մարտի 8-ը համարում է կանանց մայրության և գեղեցկության տոն, տղամարդիկ նվիրում են փափուկ խալիքներ, ծաղկե փնջեր, փորձում են նույն կերպ, ինչպես մնացած տղամարդիկ, շրջապատել իրենց կանանց, իրենց մայրերին, աղջիկներին քնքշությամբ, հոգատարությամբ։ Իհարկե այն տղամարդիկները, ովքեր հնարավորություն չունեն ասեն, սիրելիս, դու գիտես, ես քեզ համար ինչ կարող եմ անել, բայց այնտեղ այգի և դրանից գեղեցիկ ռոմանտիկ բան չկա, մի պահպաղակը գնենք և դա չէ, բայց ամբողջ տարի սպասել է շետ աղջիկը, որ ինչ-որ միշտ թանգանոց բաստանը, բայց ամեն դեպքում նաև այսպիսի տարբերակներ լինում, պետք է նաև իհարկե մեծ ահոգաբար վերապահում մոտենալ այն տղամարդկանց, ովքեր հնարավորություն չունեն, սիրելի կանայք, իհարկե այս բոլոր հաճախությունները նաև ուզում ենք այս փոքրիկ խորհուրդ տալ, որ եթե չունեն այդ հնարավորությունը, կարևորը կարծում իսկապես վերաբերմունքն է, պետք չէ շատ սպասել հնարավորությունից դուրս, հնարավորությունից ավել։ Միանշանակ հարգելի հեռուստատողներիս, կահա հին Հռոմի օրինակը բավականին հետաքրքիր էր տղամարդկանց կողմից որպես լավագույն ժեստ կանանց։ Նրանք այդ օրը կանանց հոգսերը վերցնում էին իրենց վրա, այսինքն այն աշխատանքը, որ տանտիրուհիներն էին անում այս պահին, այդ օրը արդեն անում էին և կատարում էին սիրով և ամենակարևոր ուշադրությամբ հենց տանտերերը։ Տղամարդիկ մի կողմ էին դնում այն բոլոր դժվարությունները, որոնց տղամարդկանց ուսերին էր դրվում, և վերցնում էին հենց այն բոլոր դժվարություններն ու խնդիրները, որոնք որ պետք է կանայք լուծեին։ Եվ ասենք օրինակ այդ օրը տարված էին ձուկով, այդքան էլ ճիշտ։ Բայց հռոմեացիք շատ ավելի երջանիկ էին, որովհետև դա նրանց մոտ մի օր, իսկ մեզ մոտ մի ամսյակ դարձավ։ Եթե շատ բողոք եք, ես մեկ անգամ ևս կրկնել եմ եթերում, բայց չես կարող պատկերացնել այդ կարճանգուց է մի օր այնպես ստացվի, որ ամբողջ տարին 11 ամսյակ, այսինքն դառնա ապրիլի 7-ից մարտի 8-ը։ Ասենք հունվարի 28-ից փետրվարի 23-ը հատկացվի ձեզ, մնացածում ես։ Փետրվարի 23-ը նասկի նվիրելու օր է, չէ՞։ Մարտի 8-ը եւ ապրիլի 7-ը թանկարժեք դու օծանելիքներ եւ ինչեր ասես, որ չեն պահանջում։ Թող հենց այս օրը հումորն առավել մեծ դեր ունենա ձեր կյանքում, հարգելի հեռուստադիտողներ, բոլորին մաղթում ենք տոնական տրամադրություն, և ուզում եք անգամ ասում բարի լուսաբաց։
Այսօր այնպես է ստացվել, որ ես ու գործընկերս եթերից դուրս էլ պետք է պաշտպանենք մեր իրավունքները, դե բնականաբար Էդգարը տղամարդկանց անունից է խոսելու, իսկ ես պետք է պաշտպանեմ, որ մեկ ամսյակը իսկապես քիչ է կնոջ մեծ արելու ու նրան գնահատելու ու գովեստի խոսքեր ասելու համար։ Այո, ես լսում եմ ձեր համաձայնության նշանները, սիրելի կանայք։ Էդգար, ճիշտ է, դու ոչինչ չես կարող լսել, բայց ես լսում եմ նաև քո փոխարեն։ Ասում են, Էդգար, մի խառնվիր այդ թեմաներին։ Խամբան։ Չէ, ես էլ եմ արդեն սկսել լսել, միջալուց քեզանից վաղուց արդեն այդ քաշել եմ բլյութութով այդ հարցունը։ Շնորհեմ։ Շնորհեմ, կարող ասեմ քաշել, կոպես հրաշալ չեմ լսում, բայց փորձում լսել։ Լսելի պետք է դարձներ կնոջ ձայնը դեռևս 1857 թվականին բարեկամներ։ Հենց այս ժամանակ է, որ կանայք որոշեցին Նյու Յորքում տեքստիլ ֆաբրիկայում աշխատող կանանց մասն է խոսքը առաջին անգամ բողոքի ցույցով հանդես գալ և պահպանել իրենց իրավունքները, խոսել իրենց աշխատանքում աշխատանքային պարտականությունների և իրավունքների մասին։ Այս դեպքում արդեն ցույցի տեսքով և միայն 1908 թվականին հենց այս կանանց թողներին հնարավոր եղավ ավելի հստակ և ավելի կոնկրետ գրաֆիկից բողոքել և բարձրացնել կնոջ իրավունքները և անել ամեն ինչ, որպեսզի դրանք երբևէ չոտնահարվեն։ Չնայած չակերտների մեջ ասած, թե որքանով ստացվեց, դա էլ արդեն ժամանակը ցույց կտա, բայց նրանք կարողացան խոսել աշխատավարձի բարձրացման ու ընդհանրապես կանանց ձայնի իրավունքների համար։ Սա էլ հիմք հանդիսացավոր օրը ոչ միայն նշվի որպես կանանց պաշտպանության, այլ նաև հենց իրավունքների պաշտպանության օր առհասարակ։ Եվ 1910 թվականին Կոպենհագենում կանանց միջազգային կոնֆերանսին Կլարա Ցետկինը, իհարկե շատ հետ արդեն բազմից այս մասին խոսել ենք, բայց ոչ չգիտեն, Կլարա Ցետկինը առաջարկում է, որ մարտի 8-ը նշվի որպես կանանց միջազգային օր, նրանց պաշտպանության օր, իդեպ հենց մարտի 8-ը կապված է Նյու Յորքի 1857 թվականի դեպքերի հետ, և առաջինը այսօր նշում են 1911 թվականին Գերմանիայում, Ավստրիայում, Դանիայում և Շվեդիայում Հայրյամի 4 պետություն միաժամնակ այդ օրը նշում է արդեն։ Հարևան Ռուսաստանն այսօրն առաջին անգամ նշել է 1913 թվականի և մինչ օրս մեծ շուքով նշում են։ Ռուսները սիրում են բարձր տրամադրությամբ նշել տոնը և մասնավորապես մեծ խնջույքներով ու իրադարձություններով առանձնանում Ռուսաստանում մարտի 8-ը։ Մարտի 8-ին տղամարդիկ նվիրում են գեղեցիկ ծաղկե փնջեր ու օծանելիքներ, սա տղամարդկանց, ռուս տղամարդկանց լավագույն ընտրանին է ուղված կանանց ծաղիկներ ու օծանելիք։ Բայց ի տարբերություն ռուսների, Անահիտ ջան, իտալուհիները աշխատում են այնտեղ ոչ աշխատանքային օր չի համարվում, բոլորն էլ աշխատում են, տղամարդիկ դե կանայք, և տղամարդիկ աշխատանքից հետո գնում են տուն, իսկ կանայք գնում են ռեստորան և նաև գործում են սթրիփ բարեր Իտալիայում, և գնում են այդ սթրիփ բարերի միջալուց այնտեղ անվճար է նրանց համար, կանանց համար այդ օրը։ Ֆրանսիայում հարգելի հեռուստադիտողներ, հենց այսօրն է, որ բազմաթիվ կոնֆերանսներ են կազմակերպվում, ցույցեր, երթեր դարձյալ կանանց իրավունքների պաշտպանության մասին խոսում, և օրվա վերջին է, որ միայն արդեն վրա է հասնում խնջույքի և տոնակատարության պատճառը։ Գերմանիայում այսօրը կանանց իրավունքների իրավապաշտպանները, արմիությունները կազմակերպում են տարբեր միջոցառումներ։ Չինաստանում կարծում եմ, որ ճիշտ հակառակն է, օրինակ հայերը մտածում են, որ հայ տղամարդու սիրտ կարելի է հասնել ստամոքսով, չինացի տղամարդիկ մտածում են, որ չին կնոջ սիրտ պետք է հասնել ստամոքսով, և նրանք են պատրաստում հենց այդ օրը ուտելիքներ։ Եվ այսօր այստեղ կանանց հանդեպ իրենց սերն ապացուցելու և ցույց տալու համար տղամարդիկ ինչի ասես չեն դիմում, եթե անգամ դանակ բռնելու ձևը չգիտեն, միևնույն է, նրանք ընթրիքը որոշում են իրենք պատրաստել։ Եվ մարտի 8-ին Չինաստանում բոլոր կանանց համար ոչ աշխատանքային օր է, և ինչպես նշեցիր Գերմանիայում կարծեմ, այո, այստեղ ևս ոչ աշխատանքային էր կանանց համար։ Իտալիայում աշխատանքային է։ Բայց աշխատանքայինը միայն տղամարդկանց համար, կանանց համար ոչ աշխատանքային է։ Կանանց համար նույնպես աշխատանքային է, Իտալիայում։ Ֆրանսիան ոչ։ Չինաստանում ոչ։ Չինաստանում ոչ։ Հայաստանում ամեն դեպքում ոչ աշխատանքային է, ցիլ տղամարդիկ, հրաշալի հնարավորություն է ձեր կանանց օրը դարձնել տոն, և փորձենք ով ինչպես կարող է փոքրինչ կարողանանք նրանց տոն ավելի գեղեցիկ դարձնել և հիշարժան։ Ես ուզում եմ, որ այս պահին մենք շնորհավորենք մեր բոլոր մայրերին, և կնոջ մասին խոսելիս առաջին հերթին յուրաքանչյուր ոք հիշում է իր մորը, և մայրական ջերմության համար կարծես թե ոչինչ փոխատուց չի կարող լինել։ Եվ ուղղակի պետք է ասենք, մենք ձեզ սիրում ենք, միշտ եղեք առողջ ու շնորհավոր ձեր մարտի 8-ի սիրելի մայրեր։ Եվ պետք է նշենք նաև, Անահիտ ջան, որ մարտի 8-ի դեպ ի տարբերություն ապրիլի 8-ի առանձնանում է դրանով, որտեղ այնտեղ մայրը չի նշվում, բայց հենց մարտի 8-ի առանձնանում է դրանով, և յուրահատկություն այն է, որ մայրության օրը։ Սելի մայրի, շնորհավորում ենք ձեզ, շնորհակալություն, որ դուք կաք, և ձեզ շնորհի, որ մենք կանք։ Շնորհավոր։ Շնորհավոր։
Սիրելի հեռուստատեսողներ, այս բաժնում ենք ուզում ենք ներկայացնել աչքերի գույներ եւ նրանց հետ կապված մարդկանց բնավորություններ եւ հատկապես աղջիկների, չէ՞, աղջիկներին վերաբերում այս գույները։ Եվ առաջինը դրանք կանաչ աչքերն են։ Կանաչ աչքեր ունեցող աղջիկների մեջ շատ են նպատակասլաց համառ անհատականությունները։ Ճիշտ է, երբեմն այդ նպատակասլացությունը վերածվում է սովորական համառության։ Շատ դժվար է գուշակել, թե կանաչ աչքեր ունեցող խորթավոր աղջիկներն ինչպես իրեն ինչպես կպահի այս կամ այն իրավիճակում։ Նա կարող է ամեն օր հանդես գալ տարբեր դերերով։ Այս աղջիկները լավ զարգացած ինտուիցիա ունեն։ Նրանց համար շատ կարևոր է սեփական արարքների ճշմարտացիության մեջ վստահելիությունը։ Երկրորդ տեղում է իրենց հարազատների կարծիքը, իսկ հա շրջապատի հարևանների, աշխատակիցների կամ հարևանների համար նրանց կարծիքը բացարձակ անկարևոր է, նրանք կարևորություն չեն տալիս։ Դրա հետ մեկտեղ նրանք չեն սիրում բացահայտ վիճաբանություններ եւ ամեն կերպ խուսափում են դրանցից։ Հարգելի տղամարդիկ, եթե ձեզ այնքան էլ դուր չեն գալիս, երբ ձեզ խանդում են, ուրեմն պետք է հեռու մնաք մուգ շականակագույն եւ գրեթե սևին հասնող երանգ ունեցող։ Խանդոտ են։ Այո, ամենախանդոտ նշանը հենց աչքերի գույնով պայմանավորված, ապա մուգ շականակագույն աչքերով կանայք են։ Հարգելի հեռուստատեսողներ, եւ այս պայ ներկայացնենք հենց նրանց մասին եւ աչքերի այս գույն ունեցող աղջիկները միանգամից հարմարվում են շրջապատին եւ կոլեկտիվի մարդ կարող են համարվել։ Նրանք անմիջական են, հեշտ են հաստատում նոր ծանոթություններ եւ ամենահումորովն են, ասեմ իմանաս։ Իմանցար։ Առաջին համապատասխանում եք, հետո լա տեսնենք ինչ։ Նրանք խանդոտ են, սակայն ձգտում են չբարձրաձայնել դրանց մասին եւ ասում են, որ իրենք ամենաչխանդոտ տեսակներն են մարդկանց։ Սիմ են տարբերվել ամբողջից եւ աչքի են ընկնում իրենց ինքնուրույն տեսակետով Էդգար։ Այդքանն էլ ուրիշ ճիշտ։ Էս դու ի՞նչ գրել լանը։ Նրանց կա։ Այ Էդգար։ Հաջորդը սիրում եմ վայելել շրջապատի ուշադրությունը, նրանց կյանքը մի բեմադրություն է, որտեղ իրենց վիճակված է միմյանի գլխավոր հերոսուհու դերան։ Եվ մուգ շականակագույն սև աչքեր ունեցող կանեկ հիմնականում դառնում են ղեկավարներ եւ լինում են իշխանության կենտրոնում։ Ահա այսպիսին են, որովհետեւ նրանք շատ նախաձեռնող են։ Մարզի իշխանության, ես կասեի։ Արհասարակ իշխանության կենտրոնում։ Այո, իսկապես անա է, կարծես թե դու գրածել ես քո մասին, բոլորը կոմպլիմենտ է, մի հատ բացասական հատ մինուս բան չկար քո մասին։ Ամեն դեպքում ներկայացնենք բաց շականակագույն աչքեր ունեցող աղջիկների բնավորությունը։ Բաց շականակագույն աչքեր ունեցող աղջիկները ամաշկոտ են եւ հեշտ խոցելի։ Նրանց բնորոշ վիճակը մտածմունքներն են, թե ինչ կլիներ եւ ինչ կարող է լինել, այսինքն անդադ անհանգիստ են, անդադ մտածում են ինչ կարող է լինել։ Նրանք սիրում են երազելու գործընթացը, ինչը հաճախ չի հասնում երազանքը իրականության վերածելու գործողություններին։ Նրանք ալարկոտ են, սակայն հենց այս աղջիկներին է պետք հանձնարարել ամենադժվար գործերը, ահա, քանի որ այնքան կմտածեն, որ ի վերջո գտնեն ամենաարդյունավետ լուծումը, հրաշալի։ Առաջին հայացքից նրանք շատքան քուշ էակներ են, սակայն իրականում նախընտրում են ամեն ինչ ինքնուրույն անել։ Ահա սա էլ բաց շականակագույն աղջիկների բավական հատկանիշները։ Չելի հարստատողներ, եթե ձեր աչքերը կապույտ են, մոխրագույն են եւ մուգ կապույտ են կամ բաց կապույտ են կամ պարզապես այնպիսի երանգ կա, որ մենք դեռևս չընթերցեցինք, դա չի նշանակում, որ մենք ձեզ մոռացել ենք, կխոսենք այդ մասին մի քիչ ավելի ուշ, այնպես որ մենք մեզ հետ։ Այո, հյուրասրահից հետո անպայման կխոսենք, որովհետեւ չի կարելի հյուրին սпасեցնել, իսկ այս պահին դեռևս խոսքը պետք է տրամադրենք Անիին եւ Անիին եւս շնորհավորենք մաշտի։ Շնորհավորենք Անի ջան։ Շնորհավորիս Էդգար, հետո ես կշնորհավորեմ։ Սերտան շնորհում ենք, Անի, շնորհակալություն, որ դու հարստացնում ես մեր կոլեկտիվը եւ դու կաս ապես որ կաս։ Անի, դու եթերում ես, շնորհավոր Անի ջան, մնացածը հաջորդ դասի։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, շնորհավորում եմ բոլոր կանանց միջազգային տոնի կապակցությամբ, ցանկանում եմ, որ ժպիտը միշտ ուղեկցի բոլորիդ եւ ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցի նաեւ գարնանային այս վառ գեղեցիկ տրամադրությունը։ Ողջույն ձեզ նույնպես, Անահիտ ջան, շնորհավորում եմ քեզ նույնպես, այս ամենը նաեւ քեզ եմ ցանկանում եւ միշտ այսպես գեղեցիկ եւ ժպտեր ես լինես։ Շնորհակալություն նմանապես։ Միանում ենք շնորհավորանքներին եւ այսօր ես մի այնքան ոգևորվեցինք տոնով, որ մոռացա անգամ Անահիտ ինչ շնորհավոր տեսնում եք։ Անահիտ ջան, քեզ, Լեոնարդ ջան, քեզ շնորհավորում ենք գեղեցիկ տոնի կապակցությամբ, իսկապես միշտ լինեք այսպես գեղեցիկ երիտասարդ եւ թող որ տարիքը ինչպես ասում են, չէ՞, կանանց մոտով երկանայք կամ որ ասում են մոտով տարիքը եւ չի զգացում, թող իսկապես տարիք անցնի ձեր մոտով եւ երբեք չզգացվի, միշտ այսպես երիտասարդ մնաք։ Շնորհակալ։ Շնորհավոր։
Արեքից եկեք օգտվենք ու նաև շնորհավորենք Fortuna Lorum Marzain Health-ի ընկերության աշխատակազմի սերի ներկայացուցիչներին։ Մենք բոլորից սիրում ենք ու հենց այս պահին բացառիկ Մերսեդես, Մերսեդես, թևեր թուղթա։ Հետո։ Հետո քերի պետո։ Պետք է վերջում ինչ-որ բան փչանար, կորեք։ Իսկ դու ծաղիկներ երկես այդքան։ Ժպիտը դեռ նման է։ Գնացինք։ Դիանա։ Չմոռանանք քիչ-ավարտել։ Գնանք, քանի Էդգարը լավ չէ։ Լավ։ Թեման նույնպես շատ թե քիչ գարնանային է։ Գարունը համարվում է դեկորատիվ բալենու սակուրայ ծաղկման ժամանակաշրջանը Ճապոնիայում եւ այս ընթացքը մարտի կեսերից մինչև ապրիլի սկիզբը նշում են սակուրայի ծաղկման տոնը։ Այս տոնը շատ վաղուց է եկել, դեռևս 794-ից 1185 թվականներից, եւ այս տոնը անվանում են հանամի է։ Այսինքն հանամը նշանակում է ծաղիկ եւ միե նայել բարերն են նշանակում, այսինքն ծաղիկներին նայել, դիտել։ Շատ գեղեցիկ է լինում Ճապոնիայում այս ժամանակաընթացքում, եւ երբ ծաղկում են սակուրայի ծաղիկները, սպիտակ եւ սպիտակավարդագույն, եւ կարծես այսպես ամպեր լինեն հավաքված կամ ձյուն լինի նստված, շատ գեղեցիկ է եւ տարբեր երկրներից ինչու՞ չէ նաեւ գալիս են դիտելու այս գեղեցիկ տեսարանը։ Կարծեմ մարտի կեսերից է, չէ՞։ Մարտի կեսերից հիմնականում համընկնում է մարտի 20-25-ը, եւ հենց այդ ժամանակվանից է օթեութաբանական կայանից անմիջապես հայտնում են հենց առաջի սակուրայի ծաղկման օրը հայտնում են, եւ ամբողջությամբ այդ օրը թե հեռուստատեսությամբ թե ռադիոյով հայտարարում են, որ ահա այսօր արդեն ծաղկել է սակուրան եւ ձևավորվել է այս գեղեցիկ տոնը։ Այնքան է ոգևորում, որ անգամ ռադիոն ցուցադրում է այդ օրը։ Այո, իհարկե, հենց այդ օրն էլ հենց առաջին ծաղկի պատմ։ Այո, իհարկե։ Այնքանքում եմ պետք անասմ, այնքան եմ ոգևորվում, երբ ռադիոն են ցուցադրում։ Եթե չեմ սխալվում, դա անգամ համարվում է Ճապոնիայի խորհրդանշությունից մեկը։ Իհարկե, սակուրան հենց Ճապոնիայի խորհրդանիշն է համարվում, նույնիսկ նրանց 100 իենանոց մետաղադրամի վրա կա նկարված սակուրայի ծաղիկները, ինչպես նաև այն համարվում է ոգևորության ինչ-որ աղբյուր ռազմական դաշտում, եւ իհարկե սակուրայի ծաղիկները շատ շուտ են թափվում, եթե մի թեթև քամի կամ անձրև է լինում, նրանք շատ շուտ թափվում են, ընդհանրապես 2 շաբաթ է տևում նրանց ծաղկման այդ ժամանակաընթացքը, եւ այդ պատճառով էլ երբեմն համեմատում են անցողիկ կյանքի կամ երիտասարդության անցողիկ սիրո հետ, եւ նաեւ մահացող զինվորներին են վերագրում այս սակուրայի ծաղիկների հետ են համեմատում։ Մի խոսքով այսպես լեգենդով գալիս է հենց սակուրայի այս խորհրդանիշը, եւ նաեւ Ճապոնիայի բոլոր իրերի վրա, բոլոր նրանց արտադրության վրա հենց սակուրայը նկարված, թեկուզ ամանեղենի, թեկուզ կիմոնոյի վրա եւ տարբեր այլ ապրանքանիշների վրա սակուրային Եթե Ճապոնիա ապա սակուրա։ Այո, եւ նաեւ այսպիսի մինան ժողովրդական երգն էլ է հենց սակուրա, սակուրա երգն է, ժողովրդական երգ Ճապոնիայի։ Ինչ կամ բոլմեջ աշտամուն կա սակուրայինի կա։ Այո, նույնիսկ ինքնաթիռների վրա են պատկերում սակուրաներ, որը խորհրդանշում է ընկնող, այսինքն թափող ծաղիկներ սակուրայ, խորհրդանշում է նրանց կայսրի համար զոհված զինվորներ, զինվորներն է խորհրդանշում, եւ նաեւ բանտում շատերը աճեցնում են, ինչ որ տարածքում սակուրային աճեցնում, դա խորհրդանշում է, որ այդ տարածքը արդեն իրենցն է, ով որ աճեցրել է։ Մի խոսքով այսպիսի բազմաթիվ հետաքրքիր բաներ են կապված, լեգենդներ են կապված սակուրայի հետ։ Չափազանց իհարկե, այո, գեղեցիկ ծաղիկ է, բայց ցավոք կարճ է տևում այս գեղեցկությունը, եւ դրա համար էլ նման խորհրդանիշներ են որպես։ Դա թիթեռն էլ գեղեցիկ է, բայց Լիանան է։ Մեկ շատ կարճ է, գալիս է այսպես գնում է եթերում։ Ես ուզում հասկանալ ինչու թիթեռից հետո Լիանան հիշեցի։ Չէ, սակուրայից հետո դու այսպես կարծես տրամաբանական գեղեցիկ սենս շարան նստած է, ցանցում է։ Ահա, ուզում եի ասես կարողանում ես տրամաբանել։ Այո, փորձում եմ, երբեմն կարծես ստացվում է։ Երբեմն հրաշալի է, երբ տրամաբանտիկ են սխալները ընդունում են հատկապես մարտի 8-ին։ Ուղղակի անգնահատելի տարբերակով չի կարելի անցնել։ Կապիտուլացիա ամբողջությամբ այսպես դարձան։ Մի վախեցի այն, այսօր մարտի 8-ն է վերջը։ Այսքան էլ են։ Այո։ Շնորհակալություն, մաղթում ենք տոնական օր, քեզ եւս բարձր տրամադրություն, մենք դեռ հանդիպենք։
Հարգելի հարստատ տողներ, դուք մնում եք մեզ հետ երաշտություն այս պահին, եթե ես չեմ սխալվում, ռեժիսորը ևս պետք է շնորհավորի բոլորի մարտի 8-ը, իսկ ես շատ քիչ եմ սխալվում։ Ռեժիսորի հարցը. Նշանակում է աշխատել եթերում, բարի լուսաբաց, եթե հենց նոր արթնացաք, եթե հենց նոր եք արթնացել ու դեռ չգիտեք ինչ օր է այսօր, ինչ պետք է անեք, ինչ պլաններ ունեք, ուրեմն եթե դեռ չեք հասել նվերներ գնել ձեր սիրելի կանանց աղջիկների մայրերի համար, ուրեմն շտապեք, որտով այսօր մարտի 8-ն է։ Եվ մենք էլ կապ չունի, որ մարտի 8-ն է, հյուրասրահ անպայման ունենք եւ սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին Ֆորտունա Լոռու մարզային հերոստանկերության դրատվական բաժնի ղեկավար եւ հերոստամեկնաբան Սարգիս Գոգորյանը, ողջույն կոլեգա։ Բարի լույս, Սարգիս։ Բարևձեզ, բարևձեզ։ Լավ հասա։ Շատ ուրախ ենք քեզ դիմավորել, ընդունել մեր հյուրասրահում։ Հերոս ես, չէ՞։ Տրամադրությունը ինչպիսին է մեր մոտ։ Շատ բարձր տրամադրությամբ եմ եկել եւ ուզում եմ միանգամից շնորհավորեմ Անահիտին Կարապետյան մարտի 8-ի կապակցությամբ եւ Անահիտ քեզ համար անակնկալն եմ իհարկե շատ անհարմար։ Բայց մենք ուտում մի հերոսնագիտություն ենք աշխատում ու չտարքիրանակ են կարել։ Չի կարող շատ ավելի լավ թաքցնել։ Դա դարձել տաքսիզ միանգամից։ Չէ, հատուկ հերացրել է։ Անհանգիստ ստացած այսպես Սարգիսը խոսում։ Այո, եւ ինչու է ձևանում թեստամոքսը ցավում է, չէ՞։ Այո։ Ես մենք էլ արդեն դեղեր ենք խորտալի ասում։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ Անահիտ եւ քանի որ դու արդեն մայրության բերքրանքը այն աղջիկների թվում ես պատկանում, թվին ես պատկանում, ով բալիկ ունի, այնպես որ քեզ մաղթում եմ, որ նրա գլխից այսպես անպակաս լինես ու միշտ երջանիկ լինեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ հետաքրքիր է առաջին հարց ուզում սա տալ Սարգիս։ Առաջին անգամ երբ է քեզ համար կարևորել մարտի 8-ը, ում ես նվիրել ու ում հետ է կապված եղել մարտի 8-ը, որ նվեր ես տվել։ Դեռ դպրոցական տարիներից, դպրոցից ավելի ճիշտ, երբ սկսեցի ավելի շատ հասկանալ ինչ է մարտի 8-ը, երբ որ դեպարտ համակապարտեզել եմ հաջախել, բայց այնուամենայնիվ այն ժամանակ դեռ շատ բան չէինք հասկանում, դպրոցում արդեն առաջին ուսուցչուն բնականաբար շնորհավորել եւ հետո եթե այսպես նախանձախ ընտրություն կար, հա, եթե գնում էինք դպրոց, առաջին ուսուցչուն շնորհավորում ենք, իսկ ինչու՞ մայրիկին ոչ, այդպես կամաց կամաց զարգացում ապրեց այդ մարտի 8-ը հասկանալ։ Խոս գնաց մայրիկին շնորհավորելու մասին, նախ իհարկե շնորհավորում ենք ձեր մայրիկին եւս մաղթում որ քուլիկին եւ մաղթում որ այն ամենը ինչ որ մենք հաճախ ընդմիջումներին վայելում ենք շնորհակենք վայելել եւ մաղթում ենք ամենակարևորն առողջություն եւ Սարգիս առաջին բացիկը որ որթիաբար փորձեցի պատրաստել մայրիկի համար, կհիշես ինչպիսին էր նախ բովանդակությունը, հետո նաև արձագանքը, որտեղ կարծում եմ չկա երեխա, որ չհիշի, թե ինչպես էր առաջին անգամ դողալով շնորհավորում բացիկի վրա, որ հանկարծ մայրիկի շնորհավորանքում սխալ տարչ լինի կամ ջնջում, ինչպիսին էր դա։ Շատ բարի, ես դա շատ լավ եմ հիշում, այսպես պիտի շնորհավորեի մայրիկին տոնի կապակցությամբ եւ պատկերացրեք դպրոցական փոքրիկ երեխա, ով չունի գումար, այսպես սեփական դրամապանակը եւ պետք է ինչ-որ օրիգինալ տարբերակով շնորհավոր իր մայրիկին, իմ պարագայում այսպես ստացվեց, ես ինքս չգրեցի այդ բացիկը, որովհետև ես ուզում էի շատ գեղեցիկ ծերագիր եւ այլն շատ տպավորիչ բացիկ թղթակից չէ։ Տպավորիչ լինի եւ ես հիշում եմ ուսուցչուիներից մեկին խնդրեցի, որ ինձ համար այսպես գրեն եւ նվիրեցի մայրիկիս։ Բնականաբար մայրիկը շատ ուրախացավ դրանից։ Իսկ հասկացավ, որ դու ես։ Բնականաբար խոստովանեցի։ Ըստ քեզ ի՞նչն է կանանց մոտ տղամարդու աչքերով, ի՞նչն են ավելի շատ նան գնահատում, ինչպեսի նվերն են գնահատում, այստեղ կարևորվում է ըստ քեզ գումարը, մեծությունը, թե վերաբերմունքը։ Գիտեք, ուշադրությունը ամենակարևորն է, ինչքան էլ որ Էս էժան տարբերակն է, ուշադրություն։ Չէ, էժա ես երբեք կանանց համար չեմ խնայում, Էդգար։ Ես այս հարցի հետ կապված հարց կունենամ։ Այնուամենայնիվ, ամենակարևորը ուշադրությունն է, ոչ թե մարտի 8-ին, գուցե ծեծված բաներ եմ ասում, հա, բայց այնուամենայնիվ ոչ միայն մարտի 8-ին, այլ առհասարակ պետք է ուշադիր լինել լիգական սարի ներկայացուցիչի նկատմամբ, դա լավագույն նվերն է։ Իսկ առհասարակ ինչու չծախսել գումարներ հանուն Եվայի ցեղի։ Իսկ ի՞նչ է սիրում նվիրել։ Բնականաբար արժե, ինչ եմ սիրում նվիրել։ Ըստ նրա ցանկության, ըստ դիմացին ցանկության, թե ըստ քո ճաշակ։ Ես երբեք չեմ նվիրում
առանց դիմացինի ցանկությունը հաշվի առնելու, մշտապես հաշվի եմ առնում այդ ցանկությունը։ Իհարկե սա չի տարածվում բոլորի վրա, հիմա պատկերացրեք աշխատում ես մի կոլեկտիվում, որտեղ միգական ստորի ներկայացուցիչների թիվացումը տասնյակը, բնականաբար շատ դժվար է այս դեպքերում, իսկ առանցին դեպքերում բնականաբար պետք է հաշվի առնել նրա ցանկությունները, բայց այնպես անել, որ անակնկալը ստացվի և ուրախությունը կրկնապատկվի։ Եվ ես զգացել եմ, դու անակնկալիս իրարեց և սա վառ ապացույցն է, շատ կարգի։ Հարսատողներն եմ զգացել մի անգամից, դե ես էլ չասեմ։ Սարգիս, քեզ կնամեծար համարում ես կամ կնամոլ։ Հիմա ասեմ, որ այս հարցերն ուղարկել են երկրպագուիները, խնդրեմ։ Շատ դժվար հարց է, իրականում այդ հարցին երեք պետք է պատասխանեն շրջապատի մարդիկ, բայց առաջին հերթին ինքդ պետք է հասկանաս, դա այդպեսին է, թե չէ, որ հետո շրջապատն էլ փորձի այդ աչքերով կանգնել։ Դժվարն է պատասխանելուց երևաց, որ կնամեծար է։ Իսկ կնամոլ, կնամոլ ոչ, ոչ, երևի կան մարդիկ, ովքեր պետք է չլսեն։ Կանանց հետ լրատվական բաժնում ես արդեն, որպես տղամարդիկ զրուցենք, հեշտ է աշխատել կանանց հետ։ Դե պատկերացրեք լրատվական բաժին, որտեղ լրագրողները տարածված բան են, չէ՞, որ հիմնականում աղջիկներ են, շատ քիչ զանգվածներ են, որ տանում են լրագրողները, հետևաբար ես մշտապես գործ եմ ունեցել այսպես աղջիկների հետ, իրականում շատ դժվար է, որովհետև Անահիտն էլ լավ գիտի, երբ որ նրանք սկսում են լացել, այսպես տուն ենք ուզում, երեխաս, չգիտեմ, այս գործերը եւ այլն եւ այլն, իսկապես շատ դժվար է, եւ երբ որ գործընկերդ արական սեռի ներկայացուցիչ է, շատ հեշտ է նրա այդ համաձայնության գալ, ինչ որ որոշում կայացնել եւ վերջապես տղամարդավարի խոսում, բայց աղջիկների հետ բնականաբար շատ դժվար է, բայց այնուամենայնիվ, եթե դա փորձում ես սիրով, այսպես, բայց այ խոստովանենք Սարգիս, որ ինչքան տախտ կալի, ինչքան ոտը կլիներ այն բաժինը, որտեղ բոլորը տղամարդիկ։ Բնականաբար ես դեմ չեմ, ես այդ առումով պետք է խոստովանեմ, որ շատ սիրով եմ աշխատում աղջիկների հետ, եւ առավել եւս Ֆորտնայ հեռուստաընկերության աղջիկների, Անահիտ եւ բոլոր մնացածը, որոնց եւս շնորհավորում եմ, իհարկե շնորհավորել ենք, բայց ելի ողջ միամսյակի ընթացքում պիտի ասենք, այնպես որ դա պատիվ է նախ եւ առաջ։ Այս դեպքում մեր նաև խոսենք առավելությունից, կան առավելություններ հենց սրանց մոտ։ Բնականաբար, սուրճ։ Եվ որոնք են։ Սուրճ։ Որ միշտ շատ համեղ պատրաստում են նրանք։ Իսկ դա ճիշտ է, որ մեկամսյակը պետք է ամբողջ հեռուստաընկերությունը տղամարդիկ սուրճ պատրաստեն։ Մի անգամ։ Մենք ձեզ կկաշառենք, երբ որևէ խնդիր չի լինի, կարծում եմ։ Կկաշառենք, քաղցրավենք մեր կողմից սուրճը ցար։ Չէ։ Մարտի 8-ը, Սարգիս, մարտի 8-ը։ Հայկելի հեռուստատողներ, հիմա այս հատվածում պետք է խոսենք ու այնպիսի հարցեր փորձենք մեր հյուրին ուղղենք, որ եթե դրանք չեն խոսվում ոչ մոլորակի տաղավարից, ոչ տարբեր հաղորդումներից, որ հեռարձակում է Ֆորտունա Մարզայինը, Սարգիս Գոքորյանի կնոջ իդեալական տեսակի մասին եմ ուզում հարցնեմ, կարծում եմ հեռուստատողներն անպայման կհետաքրքրի, ինչպիսին պետք է լինի ըստ քեզ իդեալական կինը, եւ գոյություն ունի իդեալական կին։ Բնականաբար իդեալական կանայք գոյություն ունեն, և բոլորն են իդեալական, պարզապես պետք է նրանց մեջ գտնել այն կարևոր հատկությունները, որոնց վրա պետք է կենտրոնանալ և որոնցով ապրել և որոնք ինքն քեզ համար այդ հատկությունները։ Այդ հատկությունները ես մի անգամ էլ առիթ եմ ունեցել այս մասին խոսելու, ես առհասարակ բոլոր տղաները կարծում եմ կնոջ իդեալ, երբ որ փնտրում են նրա այդ իդեալի մեջ, տես սեփական մոր նմանությունն են փորձում ինչ որ չափով գտնել, ես էլ այդպիսին եմ, իսկ իմ մայրիկը շատ լավ պատրաստում է, մայրիկը շատ բարի է, իսկ եւ այլն եւ այլն եւ այլն, այնպես որ բնականաբար այդ նմանությունն ես նախ եւ առաջ փորձում գտնել, եւ հետո ինչպես նշեցի, վերահաստատում եմ, որ չկան, այսպես վատկին չկա պարզապես, իսկապես չկա պարզապես, նա պետք է գտնի այն միակին եւ նաեւ հակառակը, ովքեր կարող են միմյանց երջանկացնել եւ տալ այն ամեն ինչ պետք է։ Ասեցի, չէ, պատրաստվում եմ այնպես, ինչպես մայրիկ, փաստորեն ճիշտ է, որ տղամարդու սիրտ այն ամենանից ստամոքսով է գնում։ Անկեղծ, անկեղծ, գուցե սխալ չէ, բայց ես անկեղծ եմ պատասխանում, իսկապես դա շատ կարևոր բան է, պատրաստել շատ կարևոր, բոլոր այն ինչ որ կնոջից կախված է, բնականաբար ես հաշվի եմ առնում եւ կարծում շատ պահանջկոտ եմ այդ առումով եւ շատ դժվար է լինելու։ Եվ այս դեպքում արդեն մի քիչ կարծում հարցը շարունակենք եւ ավելի խորացնենք, կա փնտրտուկները եւ կա արդյոք այնիակը, որ գնում ենք դեպի ապա։ Հա, ես արդեն ինչ-որ պատկերացումները գործողություններ են վերածում։ Դե բնականաբար այդ մասին
վաղուց էր պետք մտածել, որովհետև մենք լորում արձում ենք ապրում, այստեղ 20 տարեկանում ամուսնանալ շատ լավ է, ես կշացել եմ այնտես ընգնից, երկե սակատակի տեսքով, իրականում պետք է ամուսնանալ 27 տարեկանում իմ կարծիքում, իմ կարծիքով ավելի լավ, ամենալավ, ամենահարմար տարեկանում ինչպիսին էր գուցե հենց, ինչպես արդեն նշեցիր, ամենաթանկի առումը, որ երբեք չես խնայում կնոջ հետ կապված հարցերում, այդպիսի հիշողություն, փաստ, գոյություն ունի։ Բնականաբար, բայց դրանք այնքան շատ են, որովհետև ես իսկապես շատ հաճախ եմ առիթ ունենում։ Ամենատպավորիչը, որ ամեն անգամ, երբ հիշում ես, ես յուրաքանչյուր անգամ, երբ որ նվեր եմ ընտրում, անհայտ իսկ հավատա, որ ջանքերը նույնքան ուշգնությամբ եմ կենտրոնացնում այդ գործողության վրա, հետևաբար ինձ համար բոլորն էլ հատուկ են։ Հիմա ես որպեսզի չնեղանա այն մարդը, ով նայում է, որ առանձնացնում եմ ինչ-որ մի նվեր, ինչ-որ մի անակնկալ, ես ոչ մեկի մասին իսկապես կդժվարանամ խոսել, որտեվ բոլորի ժամանակ ես նույնքան սիրով և նույնքան ուրախությամբ եմ պատրաստել նվերը։ Կարծում ենք այդ անձնավորությունը արդեն պատկերացնում, երբեք անձնավորություն պետք է լինի նման պատկերացումներ ունեցող տղամարդու կողքին։ Սարգիս, գնանք ինչ արդեն դեպի լրատվական և խոսենք դժվարությունից, համար առաջին դժվարությունը, որ հանդիպում եք։ Համար առաջին դժվարություններ չկան իրականում, դժվարությունները, եթե նույնիսկ կան, դրանք մարդու համար են, կարծում եմ, և աշխատում ենք հեռուստադիտողի համար, և ամենադժվարն այն է, որ հեռուստադիտողին հասցնես ժամանակին ճիշտ և կարևոր տեղեկություններ, բայց երբ որ դա դառնում է արդեն կենսակերպ, բնականաբար դժվարությունների մասին խոսել ավելորդ է, որովհետև սա մեր աշխատանքն է, որը սիրով կատարում ենք, այնպես որ… Կանանային եթերաշրջանը արդյունքում նորություններ կունենա մոլորակ լրատվականում։ Բնականաբար եթերաշրջանում, ինչպես մոլորակ լրատվական, այնպես էլ Ֆորտնայ հեռուստաընկերությունն առհասարակ բնականաբար կունենան նորություններ, մեր հեռուստաընկերությունը մարզայինի կարգավիճակ ստանալուց մինչ օրս այլևս ոչինչով չի զարմացնում հեռուստադիտողին, այն առումով, որ հեռուստադիտողը միշտ գիտի, որ ժամանակ առ ժամանակ պետք է լինեն թարմացումներ, պետք է լինեն հետաքրքիր նորություններ եւ այլն եւ այլն, այնպես որ բնականաբար կունենալ մոլորակ լրատվականում արդեն մի նորություն կա, մենք համագործակցելով Google-ի թեմի հետ ունենք այսպիսի մի նախաձեռնություն, որ կիրակնօրյա մոլորակում մի քանի րոպե տրամադրում են Google-ի թեմին, և այդ ընթացքում խոսվում է հոգևոր դաստիարակության մասին, և այսպես հոգևոր դաս ենք անվանել դրան Google-ի թեմի կողմից, որ ինքնանպատակ չէ, եթե մեր հասարակությունը հետևում է մոլորակ լրատվականին, ապա մենք շատ հաճախ բարձրաձայնում ենք խնդիրների մասին, շատ հաճախ դժվարությունների, և այսպես ստացվում է այնպես, որ ամեն ինչ շատ վատ է, բայց իրականում այդպես չէ, իրականում Աստված մեզ հետ է, և պետք է նաև այդ ուղղությամբ այսպես հոգևոր դաստիարակությունը կարևորելով նաև լուրերի մեջ, այնպես որ դա նորություններից էր, որ կցանկանայի անպայման նշել կիրակնօրյա մոլորակում, մնացածն էլ ամեն ինչ առջևում է, մենք աշխատում ենք մեր հեռուստադիտողի համար, և անակնկալներ միշտ լինելու են, ինչպես հեռուստաընկերության, այնպես էլ հեռուստաընկերության առանձին բաժինների կողմից։ Ես կարծում դա հրաշալի նախաձեռնություն է, Սարգիս ջան, որովհետև շատ խնդիրներ մեր հասարակության մեջ շատ չարիքներ առաջանում է հենց հոգևոր դաստիարակության պակասից։ Ինձ հետաքրքրել է միշտ հեռուստամեկնաբանների վերաբերմունքը տարբեր լուրերի նկատմամբ։ Ենթադրենք, օրինակ, մի նորությունից ասում, որ քեզ համար այնքան հաճելի չէ, արդյոք այստեղ զգացմունքները կարող է խանգարել, արդյոք պետք է հեռուստամեկնաբանը պետք է իր անձնական դիրքորոշումը ունենա, և եթե ոչ, ապա ստացվում է միշտ զսպել և նետրալ վիճակով հաղորդել լուրերը։ Ինձ բախտ եմ վիճակվել լինել այնպիսի հեռուստամեկնաբան, ով սեփական տեքստերը, այսպես ասած, ինքն է կազմում, և կան բնականաբար մեկնաբաններ, ովքեր որոնց համար գրում են, կամ լրագրողը, կամ օրինակի համար խմբագիրը և այլն։ Իմ պարագայում ես սովորաբար իհարկե բացառությամբ դժբախտ դեպքերը, երբ որ մենք ունենում ենք մահվան դեպքեր եւ այլն, այսօր չեմ ուզում այդ մասին խոսել, բացառությամբ այդ դեպքերի բնականաբար մնացած բոլոր տեքստերը կազմում եմ ինքս, և երբ որ դա արդեն այսպես հաղորդում եմ,
հասկացա հարցը, բայց իրականում որևէ խնդիր չկա, ամենակարևորը պարտադիր բաներ կա, այո, դուք կարող եք ընտրել նորություններից որը ցանկանաք ասել, բայց ենթադրենք ինչ որ մի պետական չինովնիկ ինչ որ մի բան է ասել եւ դուք պարտավոր եք դա ասել։ Մեր առավելությունը ֆորտնահերուստանգերության առավելությունը անհիտնել կմաստի որ դրատության մեջ կա, այն նա է, որ մենք բոլոր կողմերին ցանկացած խնդրի դեպքում ներկայացնում ենք եւ այդպիսի խնդիր չենք ունենում։ Եթե հեռուստաընկերությունը ստիպված է լինում անաչար վերաբերմունք է բոլորին նկատի։ Անաչար վերաբերմունք է, պարագայում ընդհանրապես դու ասում ես այն ինչ որ կա եւ այդտեղ կոմունիկացիա կամ դժվար ասելու խնդիր միանշանակ չկա։ Եվ պահպանելով լրատվական էթիկան բոլոր կողմերի ներկայացնելով։ Քանի որ ժամանակը կամաց-կամաց առաջ է սլանում եւ դու ես սկզբից խնդրեցիր, որ մի քիչ արագ, որովհետեւ պետք է գնաս նվերներ գնելու, ես ուզում եմ խնդրեմ խոսք տրամադրել այն մարդկանց, ովքեր ձեզ համար կարեւոր են հատուկ։ Ինձ սպասում են։ Եվ սպասում են ձեր շնորհավորանքներին, տեսախցիկը շատ անծանոթ ում ես։ Շատ բարի, ես ոչ միայն իմ, նաև Ֆորտնա Լուրումարզային հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանի ու հեռուստաընկերության մնացած բոլոր այսպես արական սերի ներկայացուցիչների Էդգարի անունից բոլորիս անունից շնորհավորում եմ արգելի կանայք եւ աղջիկներ, շատ բան ենք մաղթում, այսօր դեռ այսօր ասել ենք եւ դեռ բնականաբար կասենք, ամենակարևորը առողջություն, ամենակարևորը եթե այսպես աղջիկ է մայրանալու բերկրանք, եթե կին է որդիների, այսպես դուստրերի երջանկությունը տեսնելու բերկրանք, եթե զինվորի մայրը զինվորի վերադարձը տեսնելու բերկրանք, ամենալավ բաները բոլորիդ, միշտ շփտացեք ու ինչ ասենք, երջանկություն։ Մի անգամ հիշեցի, քանի որ խոս գնաց նվերներից ու առհասարակ ակնկալներից, իսկապես Ֆորտունան մի ամբիսի ընտանիք է, որտեղ անընդհատ սուր բացառիկ տարբերակով մենք կարող ենք խոսել, անընդհատ կարելի է մատուցել ակնկալ, կապ չունի, մատուցելը արական սերի ներկայացուցիչի կողմից է, ինչպես արդեն կես կատա կես լուր սուրճը օրինակ բերեցինք, իսկապես նախանձելի ընտանիք յուրաքանչյուրիդ ենք մաղթում, խոսք աշխատանքային ընտանիքի մասին է, եւ մի անգամից հիշելով նաեւ Ամանորիա Սանտա, որտեղ հարգելի հեռուստատեղներ եւ լրատվական խաղում էր այս Սանտան, այսինքն նվերները պետք է պատրաստեին, բայց ոչ ոք չգիտեր, թե իր համար ով էր նվերներ պատրաստում։ Եւ Սարգիսը այնպես էր բոլոր ինչ փոթեսնում, որ ոչ ոք չէր կրահում, թե ով է ում համար ինքը նվերներ պատրաստում։ Մաղթում ենք, որ կոնկրետ նվերների առումով անակնկալներ եւս ձեզ համար շատ լինեն եւ առհասարակ ոչ միայն մարտի 8-ին, մարտի 8-ին բացառենք, հետո թող լինեն։ Շնորհակալություն։ Եվ մեկ անգամ շնորհավոր, շնորհակալություն հաճելի է։ Կհանդիպենք միջանցքում, հաջողություն։ Արգելի հեռուստատեղներ, եւս մեկ անգամ ասում ենք շնորհավոր մարտի 8, թող այսօր առավել քան անակնկալները ձեզ համար մեծ լինեն, այսօր լսեք այն խոսքերը, որոնք երբևէ չեք լսել, եւ այսօր լինեն ձեզ համար անհնարինը միմիայն հնարավոր։ Անշուշտ։ Շիո, գնացինք։ Շիո, գնացինք։ Հարգելի հեռուստադիտողներ ջան, մենք շնորհակալ ենք տոնական եթերային մեր ընթացքը եւ բոլորիդ մաղթում ենք լավ դրամատրություն։ Այս բանը խոսելու ենք ու շնորհակալ ենք ներկայացնել, թե ձեր արչեվ կանգնած աղջկա աչքերի գույնը ինչ կարող ասել նրանց մասին։ Այս թեմայից ենք խոսելու եւ երկնագույն աչքերով աղջիկները եւ մասնավորապես տղաները կարող են ուրախ լինել, եթե նրանց ընկերուհին կամ այն աղջիկում հավանում են երկնագույն աչքեր ունի։ Ուրեմն այսպես։ Այս աղջիկներն այնքան ռոմանտիկ ու երասկոտ են, որ եթե իրենց կյանքում բացակայում են իսկական զգացմունքները, ապա լիովինի վիճակ են դրանք հորինել։ Ուղղակի հորինել։ Սակայն վառ արտահայտված զգացմունքայնությունը խոչընդոտ չի հանդիսանում բազմաթիվ սիրավեպերի եւ թեթեվամիտ ինտրիգների համար։ Իրենք երկրորդ կեսին նրանք բավականին ուշ են հանդիպում, շատ խոցելի են, նրանց հեշտ է վիրավորել կամ զայրացնել, սակայն ավելի շատ դժվար է արժանանալ նրանց ներմանը։ Փաստորեն նրանք նեղացնում են, բայց այլ շատ դժվար ներում են։ Այս աղջիկները կարող են անգամ տարիներ անց բառ առ բառ հիշել, թե ով եւ ինչպես արտահայտվեց իրենց մասին։ Այնպես որ երասկոտ այս մարդկանց մասին, ովքեր որ հաճախ են մտնում դեպրեսիայի մեջ, նրանց հետ շփվելիս շատ զգույշ պետք է լինել։ Շատ հաճախ այս աղջիկների մոտի հայտ են գալիս ամենատարբեր եւ ամենավառ տաղանդները այդուհանդերձ։ Ամեն դեպքում փոքրինչ հիշաչար են։
Այո, որոշակի հիշաշարություն կա։ Այս դեպքում մի քիչ ավելի մուգ գույնի աչքերով կապուտաչաներին են անդրադառնում, կապուտաչի աղջիկները հմայի չեն զգացմունքային, նրանց զգացմունքները շատ ուժեղ են, եթե սիրարվում են, ապա մինչև վերջին շունչը տրվում են իրենց զգացմունքներին։ Ի դեպ, նրանք ի վիճակի նույնքան ուժգնորեն ատել նրանց, ում չեն հավանում, հետաքրքիր է, սիրում են վիճեր, վիճաբանությունները նրանց թուլություններն են, վիճաբանության ժամանակ նրանց զգում են ինչպես ձուկը ջրում։ Կապուտաչաները շատ սուբյեկտիվ են, որովհետև առաջին հերթին առաջնորդվում են իրենց համակրանքներով և հակակրանքներով, իսկ հետո արդեն բանականությամբ։ Իսկ մոխրագույն աչքերով կանեք փնտրում են այնպիսի տղամարդու, ով կարող է հարգելի բարեկամներ իրենց համար ներշնչակի աղբյուր հանդիսանալ։ Մտածկոտ, հետաքրքրասեր, բարեհոգի ու խելամիտ, հենց այս բնորոշումները կարելի է տալ մոխրագույն աչքեր ունեցող կանանց, և նրանք սիրում են, երբ իրենց կողքի անձնավորությունը կամ իրենց դիմացինը ևս ամուր է կանգնած գետնի վրա, որովհետև նրանք հաստատունության հենց այս աչքերով դեր կանայք հաստատունության նշան են հանդիսանում, և որպես կանոն նրանք ոչ մի տեղ չեն շտապում, ավելի լուրջ է և ավելի շատ բանականությանն են տրվում, քան հենց զգացմունքների նրանք տարբերվում են իրենց հաստատունությամբ և զգացմունքների հարցով երբեք չշտապելու կարողությամբ։ Ամեն դեպքում գուցե դուք ունեք այստեղ նշված աչքերը և ինչ-որ բան չի համապատասխանում ձեր բնավորության, ամեն դեպքում սա մտահոգվելու առիթ չի տալիս, գուցե ինչ-որ բան այն չէ, սա դոգմա չէ հստակ, ամեն դեպքում պետք է մեր կյանքում կարողանանք գտնել մեր մեջ լուսավոր գեղեցիկ բանը, եթե այստեղ ենթադրենք մեր մասին բացասական բան կա, եթե կա կարողանանք վերացնել, եթե չկա հանգիստ կարողանք շարունակել ապրել, իսկ այժմ պետք է դիտենք 6 կադր և վերադառնանք։ Մնացեք մեզ հետ։ Տատիկն արդեն եկավ, ինչպես տեսնում եք, ահա, այ արդեն կարող եք տեսնել, և նա պետք է հուշի, որ պետք է օգտակար միջոցներից խոսենք, այս անգամ մի քիչ ավելի եսասիրություն ենք արել օրովա հետ կապված, հարգելի տատիկներ և սիրելի հեռուստադիտողներ, և բնական միջոցներով ինչպես վերականգնել և ինչպես պահպանել գեղեցկությունը, հենց այս մասին ենք խոսելու։ Գեղեցկության կարևոր ատրիբուտ համարվում է իհարկե կանանց համար, և ինչպես ապացուցված է համարվում նաև տղամարդկանց համար, կանանց եղունքները։ Կանայք ամեն ինչի դիմում են, որ ունենան առողջ, ունենան գեղեցիկ ու խնամված եղունքներ, եթե դա իհարկե նրանց անհրաժեշտ է, ինչպես ամուր ու երկար եղունքներ ունենալ և միջոցներ, որոնք բժշկական տեսանկյունից թույլատրելի են, բայց նաև ժողովրդական մեթոդներից հեռու չեն։ Եվ այսպես ձեզ կօգնի ձիթայուղը, խառնեք 3 թեյի գդալ ձիթայուղը և 1 թեյի գդալ կիտրոնի, 8 բարեկամներ քնելուց առաջ կսեք այս խառնուրդի եղունգներին ու թողեք չորանա, իսկ առավոտյան դվացեք ձեռքերը, կրկնեք այս գործընթացը ամեն օր, մինչև արդյունքը նկատելի լինի։ Սեփական փորձից ելնելով կարող եմ ասել, որ արդյունքը նկատելի լինում է 15 օրվա ընթացքում։ Իսկ այս դեպքում առաջարկում ենք միջոց, լավագույն միջոցը պիգմենտային գծերից ազատվելու համար, ասում են, որ կիտրոնի հյութը հրաշալի միջոց է պիգմենտային գծերից ազատվելու համար, կիտրոնի հյութը գույնը բացասնող բնական միջոց է, եթե դուք ունեք չափից ավել պիգմենտային բծեր կամ ուզում եք ազատվել պեպերներից, ապա քսեք ձեր դեմքին կիտրոնի բնական հյութը և թեթև մերսեք դեմքը, թողեք 10-15 րոպե, որից հետո կարող եք լվանալ և ակնհայտ կլինի, կարծում եմ, մարդ։ Բայց իհարկե բնականաբար, եթե կիտրոն ձեզ մոտ ալերգիա է առաջացնում, պետք է հրաժարվեք, կարծում եմ, այս մեթոդից միանշանակ։ Սև բծերը և տնական միջոց սև կետերի դեմ, ինչպես կարելի է դրանցից ձերբազատվել, պարզում է, որ ձվի սպիտակուցը լավագույն տարբերակն է, և ձվի սպիտակուցից պատրաստված այն դիմակը, որ կարաչարկենք, ոչ միայն նեղացում է ծակոտկիներն ու հանում է հենց սև կետիկներ, այլ նաև մաշկը դարձում ավելի երիտասարդ և ավելի առանձկական կանխում է նաև հենց այդ սև կետերի հետագա առաջացումը։ Այսինքն, այնպես չէ, որ եթե այս ընթացքում դուք օգտագործեցիք, ուրեմն վերանում է այն, վերացնում է իսկ բարեկամներ, քսեք դեմքին ձվի սպիտակուց և վրայից ասկեք բարակ անձեռոցիկով, երբ այն չորանա, կտրուկ շարժումով հեռացրեք անձեռոցիկը, լվացեք դեմքը սառը ջրով և սնցող կրեմ քսեք, առավոտյան և երեկոյան կարող եք այս մեթոդը կիրառել և իսպար հրաժեշտ տալ սև կետերին, որոնք հայտնվում են ձեր դեմքին։ Անշուշտ։ Իսկ այժմ մեզ համար հետաքրքիր տեսանյութ ունի առաջարկելու մեր սիրելի ռեժիսորը, դիտենք և վերադառնանք։
Սիրելի դրամարտիկ, հաճախ մենք ուզում ենք պատկերացում կազմել մեր սիրած երկի մասին եւ հաճախ փնտրում ենք նրա բնավորության գծեր, կարծիքներ, բայց գիտեիք արդյոք որ կարող ենք նրանց մասին պատկերացում կազմել, թե ինչպիսի շոկոլադ են նրանք նախընտրում։ Ահա հենց այս պահին հրավիրում ենք ձեզ հեռուստաէկրանների մոտ, որպեսզի մարակ թե ինչպիսի շոկոլադ է ընտրում կինը եւ ինչպիսին կարող է դնել նա։ Իտալացիները այսպիսի կես կատա կես լուրջ մոտեցում ունեն, երբ ասում են, որ եթե կնոջ ճանաչում եք առաջին անգամ եւ այնքան էլ լավ չեք բացահայտում, թե ինչ տեսակի, ինչ բնավորության տեր է նա, գնացեք նրա հետ այնպիսի սրճարան, որտեղ կարող եք միայն պատվիրել շոկոլադ։ Եվ արդյունքում պատվիրելով շոկոլադ, հարգելի բարեկամներ, միանգամից կհասկանաք, թե նա ինչ բնավորություն է եւ արդյոք այդ կին այն կինն է, որի մասին ու մասին ներողություն երազում եք ու մտածում եք, որ ձեր կողքին պետք է լինի նա։ Եվ այսպես մի քանի տեսակներ։ Իսկ դուք եթե կինը ընդհանրապես շոկոլադ չի սիրում, չեմ կարծում, որ այդպիսի կին գոյություն ունի։ Դե լավ, ենթադրենք բոլորը սիրում են։ Դե ամենայն դեպս խոսքը վերաբերում է այն կանանց մասին, ովքեր սիրում են։ Լավ, եւ այսպես, եթե սև դառը շոկոլադ, սև կամ դառը շոկոլադ է նախընտրում ձեր դիմացի կինը, ուրեմն հարգելի բարեկամներ, նրա հետ երբեք չեք կարող ձանձրանալ։ Նա շատ հետաքրքրասեր է եւ անընդհատ կարելի է նրա հետ արկածների մեջ գտնվել։ Եվ այս տեսակը սիրող կանայք անընդհատ փնտրում են կյանքում լավագույնը, սիրում են ճանապարհորդել ու շատ հետաքրքրասեր են։ Իսկ հա սպիտակ շոկոլադ նախընտրող աղջիկները կան նաև շատ ռոմանտիկ բնավորության տեր անձնավորություններ են։ Նրանք շարունակ երազում են իրական սիրո մասին, ձգտում են կյանքում ունենալ իդեալական ընտանիք, սիրված ամուսին, երեխաներ, հրաշալի է։ Իսկ հա կատնային շոկոլադի տեր սիրահար կանայք նախընտրում են մեծ կամքի ուժ, հեշտությամբ հաղթահարվող կյանքի բոլոր դժվարությունները տարբերակը, աչքի են ընկնում յուրահատուկ մայքով։ Ահա ինչպեսին են կատնային շոկոլադի սիրահարները։ Բայց չենք ուզում բավարարվել շոկոլադով, նաև ուզում ենք հետաքրքիր աֆորիզմներ ներկայացնել կանանց եւ տղամարդկանց մասին։ Տղամարդիկ ուշադրություն են դարձնում այն բանին, թե ինչ են մտածում իրենց մասին։ Կանանց համար կարևոր է, թե իրենց մասին ինչ են խոսում։ Ահա տարբերությունը։ Տղամարդկանց մտահոգում է մտածմունքը, իսկ կանանց ընդհանրը արտահայտված խոսքերը։ Որտեղ մարդ ինչի մասին մտածում է, շատ հաճախ դրա մասին էլ խոսում է։ Ոչ միշտ։ Ոչ միշտ։ Դա խոսքս նորմալ մարդկանց մասին է։ Ես էլ եմ նորմալ մարդկանց մասին խոսում այդ դեպքում։ Տղամարդիկ ոչ միայն ոչ միշտ են սիրում նրան, ում գնահատում են, իսկ կանայք գնահատում են միայն նրան, ում սիրում են։ Այս խոսքերն ասել է Սանյալ Դյուբեն։ Նախկին մտքի մարտահրավերած մտքի հեղինակը հիպելն էր, իսկ հա սովաժոր շատ հետաքրքիր միտք է արտահայտում։ Չկա ավելի հեշտ բան, քան սովորական կնոջը դարձնել բացառիկին։ Պարզապես պետք է սիրել նրան։ Մնացյունը կնոջն ասել է՝ գեղեցիկ եղիր, եթե կարող ես, իմաստուն եղիր, եթե ցանկանում ես բայց շրջահայաց լինել, դու պարտավոր ես։ Իսկ հա Գյոթեն հետաքրքիր բան է ասել, ով սիրված կին չի տեսել, նա կարող է ասել, որ կին չի տեսել։ Տղամարդը ներում ու մռանում է հարգելի հերստատի տողներ, իսկ հա կանեն միայն ներում են։ Կինը ուժ է, կինը կյանք է, այդպիսի արտահայտություն է արել կանանց մասին մեր հայրենակից Հրանտ Մաթեոսյանը։ Պյութագորասն էլ մշտապես ասել է ու փաստել այն կետը, որ կրակն ու կինը միևնույն բաներն են։ Այն տղամարդը, ով սիրո մասին խելացի է խոսում, այնքան էլ սիրահարված չէ, Ժորժ Սանդ։ Լև Տոլստոյի խոսքերն այսպեսին են, այն կինը, որը ջանում է նմանվել տղամարդուն, նույնքան այլանդակ է, որքան կանացի տղամարդը։ Հետաքրքիր։ Անատոլ Ֆրանսն ասել է, կինը տղամարդու մեծագույն դաստիարակչուհին է, հիշացեց այն միտքը, որ կինը մարդու բարեկամն է։ Բայց նման չի քիչ։ Հա, կինը մեծագույն դաստիարակչուհին է տղամարդու։ Այո։ Խելոք կինը նա է, որ ինքերակությամբ կարող ես պահել քեզ ուզածդ հիմարի նման։ Գիտեք արդյոք թե որքան մեծ է կանացի հետաքրքրությունը, գրեթե նույնքան որքան եւ տղամարդունը։ Նայեմ։ Ուալդ, Օսկար Ուալդներ։ Մեզ հազվադեպ է կապում կանանց հետ այն, ինչը նա մեզ գրավել է։ Calling։ Նայեմ։ Ահա այսպեսին են հանրահայտ մարդկանց տեսակետները կնոջ մասին, առհասարակ շատ է խոսվում, մեծարվում, գնահատում, որքան էլ հումորը լինի անսպառ, միևնույն է Էդգար Հովմանի սկզբում այդ ամենը չէր հերքում։ Չկա արվեստի որևէ ճյուղ, որտեղ չմեծարվի կինը, չկա գրականության որևէ էջ, որտեղ կնոջ մասին մի քանի տող անգամ գրված չլինի։ Այնպես որ գլխավորը պետք է ուղղակի հաշվի առնել, սիրել ու գնահատել ձեր կանանց։ Մենք եւս միասին մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր մայրերին, կանանց Կանացի երջանկություն ենք մաղթում եւ եւս մեկ անգամ ասում շնորհավոր 8 մարտին կանանց միջազգային օր։
Անայի ջան, կուզեմ նախկինում հնչեցրած միտքը չշարունակեմ եւ ընդհանրապես շատ արվեստի գործեր, գլուխգործոցներ չեն ստեղծվի, ոչ միայն այնտեղ մի փոքրիկ հիշատակում չէր լինի, այլ գլուխգործոցներ չեն ստեղծվի, եթե չլիներ կին Արարածը եւ անգամ շատ պատերազմներ, շատ կռիվներ եղել հենց կնոջ պատճառով, հաղթանակներ, հանուն կնոջ եւ վերջ վերջո սիրելի տղամարդիկ այս տոնը սկսվեց այն բանից, երբ մի օր ոտնահարվեց կանանց իրավունքները, եկեք այնքան սիրենք նրանց տարվա ընթացքում, որ այնքան հատուկ չընդգծվի մարտի 8-ը, մարտի 8-ին նրանք շատ կարոտ չլինեն եւ կարիք չունենան այդ միամսյակի, ասեն այն մարդը իմ ամուսինը ինձ այնքան սիրում է, այնքան նվերներ է տալիս, այնքան հոգատարությունի ուշադրություն է ցուցաբերումի նկատմամբ, որ հատուկ ես մարտի 8-ի կարիք չեմ զգում։ Շնորհավոր եւս մեկ անգամ ձեր տոնը, սիրելի կանայք, մայրեր, քույրեր, շատ ուրախ ենք, որ դուք գաք։ Մենք երջանիկ ենք ձեզնով։ Եվ մենք այս պահին ուզում ենք սիրով ողջունել ու շնորհավորել բոլոր նրանց, ովքեր հենց այսօր են մայրացել, մաղթում ենք երջանկություն եւ անհոգ մայրություն։ Թող ձեր բալիկն էլ ուղղակի մշտապես խոսի ձեր մայրության ու գեղեցկության մասին որպես լավագույն արհավատչյան։ Մենք կհանդիպենք եթերում, ասում ենք շնորհավոր եւ տոնական օրենք ձեզ մաղթում։ Հաջողություն, լավ մնացեք։ Մնացեք բարով։